չեմ ցանկանում, որ երեխայի սրեշտակային դեմքը տեսնեն։ Արուսիկ Տիգրանյանը առաջնակի դեմքը ցույց չտալու կազմվածքի եւ երկրորդ երեխայի մասին։ Նախորդ ամսվա սկզբին լույս աշխարհ է եկել հաղորդավարուհի, դերասանուհի Արուսիկ Տիգրանյանի առաջնեկը Արփին։ Հաղորդավարուհին Instagram-յան իր էջի սթորի բաժնում հարց ու պատասխան է կազմակերպել հետևորդների հետ, որոնք հետաքրքրվել են. երբ է պատրաստվում ցույց տալ երեխայի դեմքը։ Այնքան վատ մեկնաբանություն գրող իդիոտներ կան Instagram-ում, որ չեմ ուզում իմ մուսիկի հրեշտակային դեմքը տեսնեն, պատասխանել է Արուսիկը եւ հավելել. չի պատրաստվում երեխայի դեմքը ցույց տալ նաեւ հետագայում։ Հետևորդները նաեւ հետաքրքրվել են, ինչպես է հաղորդավարուհուն հաջողվել արագ վերականգնվել կազմվածքը, ինչին նա պատասխանել է. չի գիրացել հղիության ընթացքում։ Օգտատերերից մեկն էլ հետաքրքրվել է. Արդյոք հաղորդավարուհին ցանկանում է հետագայում երեխաներ ունենալ, ինչին Արուսիկը պատասխանել է. Ոչ։